Հիմա շատերն էլ նաև մեղադրել են իշխանություններին, ասեն նախկիններին չեք դատում, ու իրավական առումով էլ պարոն Քոչուբեյև, եթե կար վաղեմության ժամկետի խնդիր, համաներման խնդիր, այս ամեն ինչ ինչի համար է դեպքում։ Այսինքն նպատակ ուղղակի մարդու մեղավոր ճանաչելն էր, թե ժամկետի մասով մենք դիրքորոշում չենք էլ հայտնել առհասարակ, ոչ էլ համաներման։ Ոդորը սել առողջ են, ասպորտը սպապան, հարսնակազում իսկ են էրեք։